Քուրիախբայրներ, ավասիկ Մարգոս Ավետարանը պիտի սկսենք շարունակել սերդելը, հասել ենք 7-րդ գլուխ։ Կամաց-կամաց գերտանք առաջ, գլուխ համար առ համար, աջաբարանոք պանչունինք, եդենես վազող մեկը չի գա, կամաց-կամաց գերտանք, որ լավ ըմբռնենք, լավ հասկնանք եւ մանավանդ մեր հասկացածը մեկ շաբաթ ժամանակ ունենք իգործ ծնելու։ Ինչ որ այստեղ կսորվինք, նպատակը այդ է, որ դուն իգործ ծնես։ Աշագերտ ըլլալը այդ է, աշագերտը գսորվի, որ ապրի։ Եվ ոչ թե միայն մեկ շաբաթ, ինչ որ անցյալ չորեք շաբթի սերդեցինք, չորեք շաբթի է, չորեք շաբթի, այլ դու ամենօր պիտի վերաթարնաս քո սերդողության վրա, եւ պիտի նայես, որ այդ սերդողությունը ինչ կբերե քո այդ օրվա մեջ, որպես դու կարողանաս ապրիլ դրսևորել այս աշագերտ ըլլալը։ Եվ ինչպես կտեսնենք մեր սերդողություններուն մեջ, կտեսնենք, որ Հիսուս հավատացյալներ չէ, որ գանչեց, այլ աշակերտներ, որպեսի իր մե սորվելով, իր մե ինչ որ ստացան, կարողանան փոխանցել ուրիշներուն, բայց անշուշտ փոխանցել են առաջ, այդ սորվածին պետք է ապրին։ Ուրեմն գա սորվիլ, ապրիլ, փոխանցել, այս է քրիստոնյական յանքը, սորվիլ, ապրիլ, փոխանցել, սորվիլ աստվածայինը, ապրիլ Սուրբ Հոգիով եւ փոխանցել Տիրոջ Ավետարանը։ Այսպես է, որ մենք կանչված ենք ապրիլ։ Առաջին օրեն Հիսուս, երբ պիտի համբարնար, այս խոսքը խոսեցավ իր աշակերտներուն. «Գացեք, բոլոր աշխարհը աշակերտեցեք, սորվեցուցեք, մգրդեցեք», մի խոսքով իրենց ուղեք, որ իրենք կարողանան մտնեն այս ծառայության մեջ եւ այդպես կարողանան իրենք ալ սորվելով կարողանան սորվեցնել ուրիշներուն։ Ամեն այս է, որ մենք կուզենք ընել եւ այսպես է, որ կուզենք երթալ առաջ Մարգոս 7-րդ գլուխ։ Չեմ ուզեր վերադառնալ 6-րդ գլուխով մեր խոսածներուն վրա, պարզապես 7-րդ առաջին համարեն կգարտամ, ցեզ կհրավիրեմ մեր նախորդ ու այսպես հաղորդաշարները, սերդողության հաղորդաշարները դիտեք լա YouTube-ով, Facebook-ով, Խոսքը TV-ով, այդտեղ բոլոր մեր նախորդ հաղորդաշարները եւ սերդողությունները կան, ինչպես այստեղ այս այս գողմերը, որ գտեսնեք, այստեղը գրված է Խոսքը TV-ի երթալ կամ YouTube-ի մեջ գրնակ գտնել բոլոր հաղորդաշարները, Գիրագյորվա կարոզները եւ տարբեր հաղորդումներ։ Հիսուս իր կովը, ուրեմն իր կով ժողովեցան, Հիսուսի կով ժողովեցան Փարիսիցեներեն եւ թբիրներեն ոմանք, որ Երուսաղեմի եկած էին։ Ինչպես գիտեք, Կենեսաթերի մեջ էր, հիվանդները բժշկեց, եւ ահա վասիկ Երուսաղեմեն գուկան կահաններ, թբիրներ, երեցներ, ավելի շտագը քննաթադելու Հիսուսի ծառայությունը, երբ տեսան, թե անոր աշակերտներեն ոմանք բիղծ, այսինքն անլվա ցերկով հաց կուտեն, մեղադրեցին, վասնզի Փարիսիցեներեն ու բոլոր հրյաները, մինչև աղեկ մը ցերկերնին չլվան, հաց չեն ուտեր, քանզի ձերերուն ավանդությունը գբռնեն։ Ուրեմն որ գսենք ձեր նախկիններու ավանդությունը, հայրերու, երեցներու ավանդությունը գբռնեն։ Բայց այստեղ քերեցիկ բառը գտրվի, երբ տեսան, թե անոր աշակերտներեն ոմանք բիղծ, այսինքն անլվա ցերկով հաց կուտեն, բիղծ բառը կործածվի այստեղ, քանի որ հրյաները այսպես հանդիմանեցին Հիսուսի։ Բիղծը ավելի հոգևոր կետնի վրա է, անլվա ցերկը ֆիզիկական է, բայց ֆիզիկական ավանդությունը, ֆիզիկական գետը հարցուցած էին հոգևոր գետի։ Եվ այսօր այս մասին է, որ մինչև համար 13 այսօր մասին պիտի խոսենք, քանի որ այստեղ շատ մեծ վտանգ կա եւ գրնամսել, որ մեր հայերը շատալ բագաշ չեն այս հարցեն։ Ուրեմն Հիսուսի գուքան եւ գմեղատրեն։ Ինչու գմեղատրեն? Քանի որ Հիսուս եւ Հիսուսի աշակերտները իրենց առանձնությանը նման չեն ներ, ավանդության նման ծեր չեն լվար, ավանդության նման չեն աղոթեր, ավանդության նման այսպես չէ, ավանդության նման այդպես չէ, ինչեր մենք չենք լսած, մենք որ ավետարանը կքարոզենք, ինչեր մենք չենք լսած այդ նյութերով։ Նույն բանը Հիսուսի էր, քանի որ ավանդության պես չես, ուրեմն դու մեղադրելի ես։ Ահա վասիկ ինչ եղավ Հիսուս, եւ միչեւ այսօր 2000 տարի է եղել նույն պատմությունը,
Եվ որ դու մեծամասնության ավանդության չես հետևիր, դու արդեն մեղատրանք ես, մեղատրելի ես, դու մեղավոր ես, դու արդեն սխալ ես, դու արդեն ասես, անես, ինչու, քանի որ մեծամասնության ավանդությանը չես հետևիր։ Քաղաքականության մեջ այդպես կա, գրոնի մեջ այդպես կա, 2000 տարի ի վեր ինչ գրիվներ, ինչ պատերազմներ, ինչ մարտահրավերություններ եղած են գրոնքի այսպես գեդի վրա հիմնված բաներով։ Եվ որ գարտանք պատերազմները Եվրոպայի մեջ, փողոկականները, կաթոլիկները, կաթոլիկները սպանեցին, փողոկանները այս, փողոկանները այն, իսլամները ոչ իսլամների հետ, մի խոսքով հրյաները հայերու մեջ առաքելական, ոչ առաքելական, գաթողիկե, ավետարանական, պատերազմ, իրար անցում, իրար ուդել, իրար սպաննել։ Ինչու՞։ Քանի որ մեկը գսե, որ տուն իմ ավանդությանս պես չես, միշտալ գսե, որ տունալ իմ ավանդությանս պես չես, կսկսին իրար ուդել։ Նույն բանը եղավ Հիսուսի հետ։ Ուրեմն, գտեստեք, որ մարդկային հիմքի վրա, կամ մարդկային հիմքի վրա, այո, թրված ուղությունները, կամ ավանդությունները, միշտ գրիվ եւ պատերազմ կբերեն։ Մարդու վրա հիմնված ավանդությունները, սովորությունները, այդ հիմքերը միշտ գրիվ պատերազմ փաշանում կբերեն։ Ամենտեղ, ամեն միջավայրի մեջ եւ մանավանդ հոգեոր միջավայրի մեջ։ Ավասիկ մեղատրեցին Հիսուսի, քանի որ բիղձ է եղեր աշակերտներ ու նրանց։ Ինչ աշակերտներ իրենց ուզածին մեծ ցերկերին չլվացին, այդտեղ ծև կար լվալու, մեթոդ կար լվալու, բայց Հիսուս շշը չտրավ անոր վրա, հիմա պիտի տեսնենք ինչու։ Պարզապես թեման ցես գուտամ, քանի որ այս թեմայի մասին պիտի խոսենք, եւ այս նյութը մեր բոլոր հայրիս կվերաբերի։ Բոլորս էլ այսօր մեջնենք եւ շատ ուշարճուն պետք է լինենք զանազանելու մարդկային ավանդությունը աստվածագետրոն խոսքից։ Այս երկուքը եթե դու կարողացար, եթե դու գրնաս այս երկու զանազաները իրար մեջ, դու արդեն շատ հավասարակշռված կյանք կգտնաս ապրել։ Մարդկային հիմք ավանդություն, աստվածային երկնային խոսք, երկուքը իրար մեջ բաժնել, իրար մի խառնել։ Եվ որ իրար կխառնենք, գրիվ գելլե, իրար անցում գելլե, անհասկացողություն գելլե, եւ դժբախտաբար շատերը եկեղեցիները թողնելով կգնան իրենց ճամփաներու մեջ, հերու մնալով եկեղեցական կամ հոգեոր կյանքին։ Շուգայեն եկած ադենին 4-րդ համարը, եթե չլվացվեին, չէին ուդեր։ Այս հրյաներն է, բայց այստեղ մի անցերքի լվալու մասին չէ, այստեղ մակրության մասին չէ խոսքը միայն, այլ ցերկ լվալը դարձուցած էին հոգևոր գրոնական ավանդություն, ծև կար ցերկ լվալու, քանի որ հոգևորը եւ բարձ հիգիենիկ մակրության մենք բոլորս այդ ցերկերին սկլվանք, եւ որ շուգայեն գուքանք մեր դունը ճաշ ուտելեն առաջ, նորմալ բան է, բնական բան է, այո, մակրության հետ կապ ունի, բայց ոչ հոգևորի հետ կապ ունի։ Եվ երբ որ գտարցնես ավանդությունը, սովորությունը իրեն հոգևոր իմաստ կուտաս, արդեն գրիվը կսկսի։ Մարդկային ավանդություն, սովորությունը պետք է մնա իր մարդկային տեղը։ Քանի որ լավ սովորություններ կան, լավ ավանդություններ կան, բոլորը ված չեն, բայց եթե որ մարդկայինը գտարնա հոգևոր, այդտեղ կսկսի խնդիրը։ Ձեզ գտողնեմ, որ դուք երևակայեցեք ինչեր կբադայի այսօր, այսօր այս թեմայի վրա։ Ինչ խնդիրներ, ինչ բաներ գնենք, եւ այդ գնենք, քանի որ գսենք այդպես է, բայց եթե որ գմտածես, կտեսնես, որ հոգևոր իմաստ չունի, բարձրապես սովորություն է։ Այդպես վարժված է, մեր հայրերն եկած, մեր բաբիկներն եկած, սովորություն է, բայց այդ սովորությունը շատերը գառնեն եւ հոգեվորի եւ հոգեվոր կարեւոր իմաստության կփոխանցեն, եւ այդտեղն է վտանգը։ Անոնց նման գսե շատ բաներ կան, որոնք ընդունած են ու գբռնեն, այսինքն՝ քավատներու, բարչերու եւ բղինցե ամաններու եւ անգողիններու լվացումները։ Այն ադեն փարիսիցիներն եւ թբիրները հարցուցին անոր, ինչու քու աշակերտներդ ձերերուն ավանդությանը բես չեն շարժիր ու անլվացերքով հաց կուտեն, ավասիկ մեղատրեցին, քանի որ միան ցերկերի մասին չէր, գտեսնեք, որ քավատ կլվան, անգողին կլվան, մի խոսքով ամենտեղ աղոտկով բաները մգնեն, աղոտկը գխառնեն մակրության հետ, ավանդության հետ, ավանդությունը, սովորությունը խառնված է այսօր մեր հայերը գմեռնին, գնգջվին այս կետերու վրա։ Այսօր շատերը բան մգնեն, չնալ չենալ գիտեն ինչ կնեն,
երբեմն գսես ինչու այս բանը արիր, չեմ գիտեր, այսպես սորվենք։ Բայց ներողություն, մենք անխել չենք։ Սորվենք, մենք մնայր ուրտեղ են սորվենք, ինչ սորվենք, ինչ է նպատակը, ինչ է հիմքը։ Եվ որ հոգևոր մի բան գիտենք, մենք պետք է հիմք ունենանք։ Նույնիսկ մեր ավանդությունները, սովորությունները հոգևոր հիմք պետք է ունենա։ Եթե չգա, կզադենք, կսենք այս հոգևոր չէ, այս մարդկային է, այս հոգևոր է, եւ այդպես, եթե գուզենք գնենք, եթե չենք գուզել չենք գնել, բայց չստիպենք։ Այսօր սերունդ է սերունդ, ավանդությունը դարձել է գարձեք հոգևոր սուրբ կրային հիմք։ Ոչ, այդպես չէ։ Եվ այստեղ Հիսուս շատ խիստ պիտի լա այդ կետում։ Հիսուս պատասխան տվավ եւ ասավ անոնց. Նայեցեք ինչ կսա Հիսուս այս տեսակի մարդկանց, եւ գկարձեմ, որ Տեր նույն ցեւով կխոսի այսօր այս տեսակի հոգեվորականների, այս տեսակի ավանդաբաշտների, մենք ավանդաբաշտներ չենք ժողովուրդ, մենք Քրիստոսաբաշտ ենք։ Լավ լսեցեք։ Երբ որ գտեսնենք մարդիկ դեսեն, ով սիրելի ավանդաբաշտ ժողովուրդ, ոչ, մենք կմերժենք, մենք ավանդությունը բաշտող չենք, մենք Քրիստոսը բաշտող ենք։ Քրիստոսի ավանդությունը, այո, արաքյալներու ավանդությունը, այո, ինչ որ գտեսնենք Սուրբ Գիրքի մեջ, ոչ ավելին։ Հայտնության գիրքով գվերջագետ կտնենք մեր Քրիստոսագետոն ավանդությանը։ Մնացածը բոլոր մարդկային պատմություններ են, թերևս շատ լավ, շատ սիրուն, շատ հաջողակ, շատ օրտնապեր, այո, բայց ոչ Քրիստոսի խոսքի հավասար։ Եվ ահասիկ Հիսուս ինչ կսե։ Աղեք մարգարեություն հրավ Եսային ցեզի կեղծավորներուդ համար։ Կրված է, այս ժողովուրդը միայն շրթունքներով զիս կպատվե, բայց իրենց սիրտը հերացած զատված է ինձ մե։ Եվ կրված է, եւ բարապ դեղը զիս կբաշտեն։ Մարդոց պատվիրած բաները իբրև վարտաբեդություն սորվեցնելով, այս Հիսուսի բերնենգել է, որ գգրկնե Եսայի մարգարեին խոսքը 29:13-ին մեջ։ Եսայի 29:13 այս խոսքը գսե։ Հիմա գրեստեք Հիսուսի խստությունը, այն ավանդությունը, որ դու Աստծո խոսքի համապատասխան կամ հավասար գանվանես։ Հիսուսը ասավ գեղձավորներ։ Որոնց կսե գեղձավորներ։ Փարիսեցիներուն, թբիրներուն։ Ինչու՞։ Քանի որ այդ մարդիկը գսեմ, քու աշակերտներդ մեր ավանդությանը չեն հետևիր։ Մենք Աստծո մարդ ենք, մենք կանա ենք, մենք փարիսեցի ենք, պետք է մեր խոսքը լսեն, մենք ունենք ճշմարտությունը, մենք ենք շիդագը։ Եվ այսօր համարը, որ մեր ազգը միջև այսօր կկայքայվի, ասեմ ցեզ, թող բոլորը լսեն, մեր ազգը կկայքայվի այսպես գղերական մարդկանց պատճառով։ Փարերը իվեր նույնն է վիճակը։ Մենք գիտենք մեր ավանդությունը, մենք ավանդությունը։ Քույր եղբայրներ, Հիսուս Քրիստոս այդ տեսակի մարդկանց գեղձավոր գսե։ Այդ տեսակի մարդկանց գսե շրթունքով Աստված կբաշտես եւ ոչ թե սրտով։ Այդ տեսակի մարդկանց գսե դուք բարապտեղ Աստված կբաշտեք։ Մեկ խոսքով բարապտեղ գաղոթեք, բարապտեղ եկեղեցիներ գերտակ, բարապտեղ աղոթներ գբարձացնեք եւ այլն եւ այլն ձեր դիսապանությունները գնեք բարապտեղ, քանի որ ձեր Աստվածագետրոն չէ ձեր հավատքը, այլ մարտագետրոն ավանդաբաշտ հավատքը։ Աստված ողորմությունն է։ Ոչ թե միայն գղերական քահանաներու եւ այդ տեսակ մարդկանց, այլ անոնց հետեւորդներու, որ առանց գիտնալու գհետևին այնպիսի վիճակներ, այնպիսի ավանդություններ, որ Քրիստոսի Աստվածաշունչի մեջ չգա։ Եվ եթե չգա, ուրեմն դու վտանգի մեջ ես։ Իմ խոսքը չէ, Հիսուսի խոսքն է։ Գրնաս անպաստան էլ ինձ, գրնաս այստեղ ասել, որ ես սխալ բաներ գսեմ, գրնաս ասել, որ թերևս ես այս կամ այն եկեղեցիներուն կհարվածեմ, ոչ մեկուն չեմ հարվածել։ Այս բանը լավ լսեցեք։ Ավետարանական եկեղեցիներու մեջ նալ գա, արաքելական եկեղեցիներու մեջ նալ գա, կաթողիկ եկեղեցիներու մեջ նալ գա։ Չեմ խոսիր անշուշտ մնացած աղանդներու մասին։ Բոլոր եկեղեցիներու մեջ, երբ որ ավանդությունը, սովորությունը մեր քիծածը, մեր գարձածը առաջին դեղը գտնենք եւ չենք վերադառնար Քրիստոսի խոսքին,
այն աշտամունքները, որ գնենք, ես իմ մասին խոսիմ, մեր եկեղեցի մասին խոսիմ, բայց բոլոր եկեղեցիները նույնն են, այդ աշտամունքները, որ գլա Աստծո հաճելի չէ։ Ծառայությունները Աստծո հաճելի չեն, եթե Աստծո խոսքին համաձայն չենք, այլ բարձրապես մենք այսպես ենք, մենք այսպես վարժված ենք, ես այսպես գիտեմ, ինձ այսպես սորվեց ուզած են, մեր ավանդությունը, մեր գարձածը, մեր քիծածը, եթե քո գարձածը, քո քիծածը խոսքին համաձայն չէ, քո քիծածը մարդկային ավանդություն է, թերևս լավ է, թերևս վատ է, չեմ գիտեր, բայց ամենաթերևս Աստծո խոսքին հավասար չի դառնալու։ Եկան Հիսուսի մեղադրեցին։ Է նորմալ է Հիսուսի մեղադրողը։ Քեզ ալ պիտի մեղադրե, ինձ ալ պիտի մեղադրե։ Քանի որ ծեր հրածը մեր համաձայն չէ։ Մեր հայրենու մեջ չէ ծեր հրածը, ուրեմն դուք սխալ եք, մենք շիտակ ենք։ Եվ փառք քեզ դեր, որ դերը գիտեք, երբեմն գուզենք խոսել այսպես, մարդիկ ասեն՝ մի խոսիկ, մի խոսիկ, խնդիր գելլե։ Հիսուս այդպես խնդիր ելողեն վախցող չէր։ Հիսուս պարզապես ասավ՝ դուք կեղծավորներ եք, ձեր աշտամունքը ոչ մի ձևով հաջերի չաղզո, քանի որ դուք ձեր մարդկային օրենքները գեհեդեվիք եւ Աստծո օրենքը մեկ կողմ գտնեք։ Եվ նայեցեք, ահա վասիկ մի շարունակի Հիսուս։ Գսե ձեր վարդապետությունը գսորվեցնեք մարդկանց եւ ոչ Աստծո։ Վասնսի Աստծո պատվիրանքը թողելով, Հիսուս է խոսում, Աստծո պատվիրանքը թողնելով մարդոց ավանդությունը գփռնեք։ Ինչպես փարչերու կավատներու մակրությունը եւ անոնց նման շատ ուրիշ բաներ գնեք։ Աստծո պատվիրանքները գթողնեք, մարդկանց վարդապետությունը գնեք։ Հիսուս ինչ ասավ։ Հիսուս ասավ հետեւյալը։ Աստծո դուվեք ինչ որ Աստծո է, գայստրին դուվեք ինչ որ գայստրին է։ Եվ եկեղեցական պատասխանատուները կամ առաջնորդները, հովիվներ, քահաններ, պատվերիներ, կաթողիկոսներ, ով լա թող լա, ինք լավ մեկ բան պետք է սորվի, թե ինք Աստծոն մեկ կողմ թողելով գայսրի հարցերով չի կարնար սպավիլ։ Երկու դիրոջ չեն կարնար ծառայել։ Այստեղ պարիսեցիները իրենց շահերուն համար, իրենց աթոռներու համար, իրենց համբավի համար շատ օրենքներ տրած էին մարդկանց վախցնելու։ Եվ նույնիսկ մարդկանց կսեին, եթե դուք մեր ուզածը չունեք, ցեզ սինագոգներեն եւ դաճարեն պիտի վրընդենք։ Եվ այն ամեն երբ որ գվրընդվեին մեկը, եւ որ մի անձ գվրընդվեր դաճարեն եւ սինագոգեն քահաններու ստորակրությամբ, այդ մարդը ոչ օգնություն կգրնար ստանալ, ոչ ճանաչում կունենար, ոչ դուն կգրնար առնել այն ժամանակ, ոչ կորձի դեր կգրնար լալ մի խոսքով կքայքայվեր իր յանքը։ Այդպես վախծուծած էին ժողովրդին, որի իրենց ուզածները ընեին։ Ցեզ գհիշեցնե այս մի բան։ Ցեզ գհիշեցնե այս այսօրվա Հայաստանի վիճակը։ Գհիշեցնե ցեզ մեր հայ բնության մեջ։ Գհիշեցնե ցեզ դարբեր եկեղեցիներու մեջ, որ այդտեղ քահանաները, կամ պատվելիները, կամ քարոզիչները իշխանություն կործած են իրենց ժողովրդին վրա, որ իրենց ուզածը կատարվի, վախ կներկործեն իրենց մեջ։ Այսօր նույնիսկ ավետագան եկեղեցիներու մեջ գլսենք, եթե դու մեր եկեղեցին երթաս, Աստծո անեց կպիտի գա քո վրա, այսպես խոսքեր գլսենք։ Միան կաթոլիկ կաթոլիկներու կամ արաքելականներու մասին չի խոսքս, ավետագաններու մասին ավելիով եմ խոսում։ Ես իրավունք ունեմ ավետագաններու մասին խոսելու։ Վախ կբերեն մարդկանց մեջ, որ իրենց քահաններու կամ հոգևոր պատասխանատուների իշխանության տակ լա։ Ահա ասիք Հիսուսի վառ օրինակ այստեղ։ Այդպես կնեին, գվախցնեին մարդկանց։ Գտեսեի նույնիսկ, եթե դուք մեռնիք, մենք ցեզ թաղում չենք գներ։ Եթե զավակդ գծնի, մենք զավակդ չենք ընդունի։ Գվախցնեին ժողովրդին, եւ ժողովուրդն ինչ կնեին, ուրիշ չարժուն էին, այդ պիտի ընդունեին, բայց Հիսուս եկավ ասա ոչ։ Դուք մարդկային ձեր վարդապետությունը, մարդկային ձեր շահակրկությունը, ձեր զորությունը կկործածեք ձեր պատվիրանքները կատարելու Աստծոյը թողնելով։ Աղեք գանարքեք Աստծո պատվիրանքը, որբեսի ձեր ավանդությունը բահեք։ Գանարքեք Աստծո պատվիրանքը, որ ձեր ավանդությունը, ձեր վարդապետությունը բահեք։ Ինչ խիստ խոսք է այսօր։
եգեգեցական առաջնորդներու։ Եվ եթե կան առաջնորդներ, որ գլսեն, փոխանցեցեք այս ձեր առաջնորդներ ու ընդամ, դարբեր առաջնորդներ ու, այստեղ աբաշխարության գոչ է, այստեղ այո հանդիմանություն է, բայց հույս կա, եթե դու աբաշխարես, հույս կա, եթե դու ընդունիս, որ ուշադիրն ես, որ չլատ է քո բադասխանադույի դակ եկած մարդկանց իշխանություն կործես իրենց վրա, որ քո ուզածը ըլլա։ Վախ կործած ես բերես իրենց սրդի մեջ, որ քո ուզածը ըլլա։ Հիսուս կսե, դուք գանարքեք Աստծո պատվիրակը, ձեր ավանդությունը պահելու համար։ Քանզի Մովսեսը ասավ, նայեցեք, հիմա այստեղ օրինակ կուտա Հիսուս, Մովսեսը ասավ, քու հայրդ ու մայրդ պատվեն, եւ ով որ իր հայր ու մայրը անիծ է, մահով թող մեռնի։ Այս 5 դագարանի 10 պատվիրակներ են Մովսեսին խոսքերեն մեկն է, քու հայրդ ու մայրդ պատվե, ան որ իր հայր մայրը գանիծ է, մի խոսքով չի սիրեր, ուշադրություն չի դար անիծել բառ այդպես է, ուշարջուն չի դար, կարևորություն չի դար, այդ մարդը թող մահով մեռնի։ Բայց դուք կսեք, ահավասիկ հրյաները, ավելի կահանաները ինչ կսեին։ Դուք կսեք, եթե մեկը իր հորը կամ մորը ասե, այն բանը, որ ես քեզ պիտի օգնեի, այն քանը, որ ես քեզի պիտի դայի, դուն ինձ մեն պիտի առնեիր, այն բանը ես Աստծո գուտամ, Աստծո դալու կորբանը լա, Աստծո ընձագն եմ, այն ժամանակ ազատ կլա։ Ասել գուզեն հրյաները, կահանաները, Աստված գսե, որ ամեն մարդ իր ձնողին պիտի օգնի։ Ֆինանսի մասին այստեղ խոսքը, ֆինանսի մասին է։ Նույթականով պիտի օգնի։ Ան որ չօգնի, անիծյալը լա գսի Աստծո խոսքը։ Բայց կահանաները գմտածեն, որ եթե մեկը իր ձնողին օգնի, այդ դրամը դաջար չի բերեր, ձնողքին է, դաջար չի բերեր, իրենց կրբանը չի լեցներ, ուրեմն գսեն հետևյալը, այն բանը, որ դու մամայիդ պիտի բաբային պիտի օգնեիր, եթե ադիգա բերես Աստուծո դաս, դաջարի մեջ տնես, Աստված քեզի ադիգա օրդնություն պիտի անվանե։ Հասկնակ ուրեխալը, իրենց շահին համար, Աստուծո օրենք այսպես կխարտախեն, որ այդ դրամը, այդ զավակները, որ ինձ ձնողքին պիտի օգնեին, բերեն, դաջար տնեն։ Ֆինանսի հետ կապված։ Շատ մի եկեղեցին այսօր ֆինանսի մասին երկար կկարոզեն, բերեք, բերեք, դուն բերեք, դրամ բերեք, դրամ տվեք, դրամ բերեք։ Այստեղ Հիսուս կսե, չեք թողներ, ալ թող չեք դար անոր փամը ընել իր հորը կամ իր մորը, ու Աստծո խոսքը գխապանեք ձեր ավանդությունովը եւ ասոր նման շատ ուրիշ բաներ գնեք։ Ահավասիկ Հիսուս այստեղ հարվածեց, չախչախեց ավանդաբաշտներուն։ Դու քեզ լավ քննի, եթե ավանդաբաշտ ես, այդտեղից դուրս ել։ Մենք քրիստոսագետրոն ենք, ավանդությունը մեզ առաջ չի տանիր, ավանդությունը թող մնա իր տեղը, եթե լավ ավանդություն է գտնունինք, կսիրենք, բայց եթե որ ավանդություն մնա, որ գփոխանակե Աստծո խոսքը, ինչպես այսպես մենք կմերժենք։ Այս մի քանի համարներու մեջ, 13 համարներու մեջ 5 անգամ ավանդության բարի մասին գրված է, 5 անգամ ավանդություն բար գրված է, քանի որ վտանգ կա, ավանդաբաշտ ըլլալ, ավանդության եդևեն երթալ, մեր սովորություններու եդևեն երթալ, մեր գարձածներու եդևեն երթալ, մեր մտքին համացայն երթալը, Հիսուս կսե, որ գխապանեք Աստծո խոսքը կատարելու դեղ, խոսքը մեկ կոմ գտնեք, եւ դուք ձեր ուզածը, ձեր գարձածը, ձեր սովորությունները կկատարեք։ Ոչ, քրիստոնյաներ, վերստին ծնված հավատացյալները ամեն բանի մեջ պիտի նային քրիստոսագետրոն, քրիստոսավայել պետք է լա։ Մեր հարսանիկները, մեր թաղումները, մեր ծնունդները, մեր ուրախությունները, մեր դխրությունները, մեր եկեղեցական կյանքը, մեր ընտանեկան կյանքը, մեր ընտանեկան հավաքույտները, ամեն ինչ քրիստոսագետրոն միտելա։ Այսօր գտեսնենք երբեմն հարսանիկներ, որ զարմանալի ձևով հարց կուտաս, այս հարսանիկին դերը հավատացյալ է, ոչ թե աշխարհեն եկած կեղտոտ մարդ է, այնպես երկեր, այնպես երաժշտություններ, այնպես բաներ գտեսնենք հարսանիկներում, որ արդեն հարց կուտաս, որ ասոր դերը ով է։ Եվ եթե կհարցնես, ինչու այսպես կնես, է սովորություն է, պետք է խմենք, պետք է քիլովնանք, պետք է այս, ինչ սովորություն, որ սովորությունը, ուրտեղ են եկած այդ ավանդությունը, ուրտեղ են եկած այդ սովորությունը։
Քրիստոսա գետրոն Աստծո խոսքը պետք չէ խափանես այս կամ այն մարդուն ավանդության հետևելու համար։ Եթե չնենք գնեղանան, թող նեղանան։ Այստեղ Հիսուս ինչ կսաս, Հիսուսի քաջության խոսքը մեզ օրինակ է։ Հալելույա։ Գիտեմ շատ հաջերի չէ ինչ որ գսեմ, բայց գներեք մենք աշակերտ ուզենք լինել։ Մենք հաջերի մարդ չենք ուզերը լինել։ Մենք մարդկանց հաջեցնելու նպատակ չունենք։ Մենք այս կամ այն ավանդություններով, այս կամ այն գազմագերբություններով կամ պատասխանատուներով հաջեցնելու իրավունք չունենք, ավելի սիրտ չունենք։ Մենք ունենք մի բան. Քրիստոսա գետրոն, Քրիստոսի խոսքի նման ապրիլ, քիչ առաջ ասի, սորվիլ, ապրիլ փոխանցել։ Եվ այս միանշանակ անհրաժեշտ է մանավանդ մեզ մեր նման հավատացյալներու կամ հայերու ասեմ ավելի շտագը, որ ավանդությունը շատ ավելի մեծ դեղ առած է, քան թե Քրիստոսի խոսքի համաձայն ապրիլ։ Հիմա դու մտածե, ինչ կսե Հիսուս քեզ համար։ Այստեղ Հիսուս ասավ, դուք մի անշրթունքներով Աստված կպատվեք, ձեր սիրտը հեռացած, զատված է նույնիսկ Աստծուց մե, դուք պարապ տեղ Աստված կպաշտեք։ Ահա ասիկ Հիսուսի խոսքը նորեն գարտա Մարկոս 7-ը եւ համար 6։ Մարկոս 7-ը համար 6-7, Մարկոս 7-ը 7-ը միտքենք բերեք։ Մարկոս 7-ը 7-ը ավանդություն չկա։ 7-ը 7-ը մարտաբաշխություն չկա, ավանդաբաշխություն չկա, սովորությունները չեն մեզ առաջտանողը։ Մարկոս 7-ը 7-ը Աստված եւ միան Աստված, միան իր խոսքը։ Այսպես հիշեք։ Եվ այսպես երեք սիրելի քուր եղբայրներ, որ Տիրոջ խոսքը մեզ առաջնորդ է։ Իրենը լափարք, հալելույա, ամեն։ Շարունակենք։ Շարունակենք այս ասածներս քրի արեք, նշեք ձեր մոտ։ Աղոտկով, վաղ արդու եկեք աղոտկով, ասեք Տեր, իմ մեջս արդյոք մի բան գա, որ սովորության համաձայն գնեմ։ Մի բան գա, որ մարդկանց հաջելի լալու համար, մեր ազգին հաջելի լալու, մեր ընտանիքին հաջելի լալու, ոչ թե գա մի բան, որ կխափանեմ, քո խոսքը գլրեցնեմ եւ մարդկանց հաջելի բաներ գնեմ։ Այս է մեղքը։ Անշուշտ, եթե գրնաս հաջելի լալ, մարդկանց եղիր, անշուշտ, բայց ոչ Աստծո խոսքին հակառակ։ Եթե Աստծո խոսքը բամը գսե, դու ադպի դնես եւ քո ուզածը եթե անհաջո է մարդկանց, այդ քո խնդիրը չէ։ Բայց եթե գրնաս եւ մարդկանց արժեվ շնոր գտնել եւ Աստծո արժեվ շնոր գտնել, ինչու՞ չէ։ Ինչու՞ չէ։ Այո։ Մենք նույնիսկ այդպես բան մարդ չենք, խոժոր մարդ չենք, որ ամենուն նեղանանք բոլորից։ Ոչ, պիտի փորձենք բոլորին դալ հաշտ ապրել, ուրախ ապրել այդ պայմանով, որ Տիրոջ խոսքը առաջնագարկն է։ Հալելույա։ Համար 14 սիրելի քուր եղբայրներ։ Բոլոր ժողովուրդը իրեն եկան ներոջուն իրեն գանչելով ասավ անոնց. Լսեցեք ինձի ամենքդ ու հասկացեք։ Եթե մի բան ուզենք հասկանալ մեր կյանքին մեջ, պետք է լսենք Տիրոջը։ Եթե հոգևոր այս բաները, որ հիմա կխոսիմ, եթե ուզես ճշմարտությունը գտնել, լսե Հիսուսին։ Լսեցեք եւ հասկացեք։ Հիսուսի հետ լսելը անպայման մեզ կբերի հասկացողություններ։ Եթե լսես ցունքու անցդ, քո սկացումներդ, երբեմն փամփասող մարդկանց, չորս կողմի մարդկանց, դու վստահ շատ բան չես հասկանար։ Կամ կհասկանաս ինչ որ ուրիշները քեզ գսեն, բայց Աստվածայինը չես հասկանար։ Աստվածայինը հասկանալու համար միամեկ դեղ ականջ պիտի տաս Հիսուս Քրիստոսի։ Հիմա կբացատրե Հիսուս այս փարիսեցիներուն խոսքը։ Բանը չգա, որ թուրսեն մարդուն ներս մտնե ու կարողը լազանիկա բղձել, հավա այն բաները, որ անգեգելեն, անոնք են, որ մարդը կբղձեն, ով որ լսելու ականջ ունի, թող լսի։ Ցերկ լվալը, այս բանը ուտելը, այն բանը չուտելը քեզ չի բղձեր։ Բղձելը, բղձել բառը շատ խորունգ բառ է։ Գրնալալ աղդոտ բան մուտես, քեզ աղդոտ է։ Ալերգիա տալ, օրինակի համար, փորդ խառնի, հետ տաս, բսխես եւ այլն, օքեյ, տունավորվիս մեկ խոսքով, շատ լավ, բայց այդ բղձել չէ։ Բղձելը շատ ավելի խորունգ բան է։ Բղձելը հոգևոր կետի վրա քո հոգին կբղձի։ Եվ փարիսեցիները
այս բղձել պարով խաղ ըրաձեին։ Ֆիզիկական մարմնային բարձ ցերկ լվանը բերել էին հոգևոր իմաստ տալով մարդկանց կվախցնեին։ Հիմա Հիսուս կսե, չգա պամը, որ դուրս են ներս մտնե և մեզ բղձե։ Բայց ներս են դուրս ելածը, հոգի են դուրս ելածը, կրնա բղձել մարդը, կանի որ մեղքի հետ կապ ունի, հոգի հետ կապ ունի, հավիդենականության հետ կապ ունի։ Երբ ինք այն բազմութենեն սադվեցավ դուն մտավ, իր աշակերտները հարցուցին իրեն այս արագին մասին։ Գիշեք ասկի առաջալ սերմացանի արագ այդպես եղավ։ Եվ որ Հիսուս բաժնվեցավ ժողովուրդեն, մնացին մի քանի հոգիներ, և այդ մի քանի հոգիները եկան իրեն հարցուցին, ասին, մեզ բացատրե, ինչ է այս իմաստը, թուրսեն մտնելը, ներսեն ելնելը, մեզ բացատրե։ Եվ նայեցեք, երբ որ Հիսուս ժողովուրդեն զատվեցավ, աշակերտները հարց տվեցին։ Հիշեք այս կսեի մի քանի շաբաթներ առաջ, եւ իմ քարոզներու մեջ, եւ այս ուղի եթերի սերդողության ընթացքին կսեի հետեւյալը, որ աշակերտը միշտ կուզե հասկանալ։ Հիսուս կսե, լսեցեք ինձ ու հասկացեք, այդտեղ բազմությունը շատ էր, թողեցին կացին, լսեցին Հիսուսի նշանը, բայց բամը չփոխվեցավ, մեկը չհետաքրքրվեցավ, մեկը չսավ, բայց չի հասկացա, բացադրե, բացի աշակերտները։ Քանի որ աշակերտը այնտեղ են գերևնա, որ ինք միշտ և միշտ հարց կուտա, կփորձի ճիշտը, կփորձի իրականը, ոչ թե իր կաղապարները կքարոզե, այլ կփորձի հասկանալ Հիսուսին։ Եվ ահավասիկ Հիսուս ասավ անոնց, համար 18. Թուկալ անմիտեք, չեք հասկանար, թե ամեն ինչ, որ թուրսեն մարդուն ներսիթին կմտնե, չի գրնար զանիգա բղձել, գրնա աղդուդել, գրնա խանկարել փորը, բայց չի գրնար բղձել, վասնզի ոչ թե անոր սրդին մեջ կմտնե, հապա անոր փորը, և հետո արդակտոցը գել է, մի խոսքով ինչ որ գուտես, քո ֆիզիկականին համար է, ցավիս, չի ցավիս, պրոբլեմ գլա թերևս ուտել այդ վերջը, գերտաս արդակտոց կվերջանա հարցը, բայց այդպես ուրեմն թուրսեն մտածը հոգին հետ կապ չունի, սրդին մեջ չէ։ Փարիսիցիները քիչ առաջ էին գվախցնեին ժողովրդին, բայց Հիսուս կսե, բաժնեցեք, զատեցեք մարդկային ավանդությունը Աստծո խոսքեն։ Եվ այս ես կտեսնեմ, այս բանը կտեսնեմ այսօր մեր հայ ազգին մեջ, որ ինչպես մարդկային սովորությունները գուկան և մարդկանց այդպես կներգայացնեն, որ գարձեք ճշմարդություն է, հոգևոր ճշմարդություն է, մարդկանց կխապեն մեկ խոսքով։ Եվ Հիսուս կսա այդպես չէ, դուրս են ներս մտնելը, մեզ չի բղձեր, ինչ որ ուրիշ ձևով թարգմանություն կա, կսե, ինչ որ գա գերեք, չի բղձեր։ Քանի որ հրեաները գսեին խոզ մի ուտեր, միս այսպես պիտելա, միս այնպես պիտելա, Հիսուս գսե ասոնք խորհրդաբատկեր են, խորհրդանիշեր են, ուտելով չէ որ գբղձվիս, ու այլ այն ուտելուն երևի իմաստ կա, հոգևոր իմաստ կա, ուրեմն հոգևորին դեղ դուր, հետո ուտելույթ մասին մի մտածեր, ներսեն ելածն է որ գբղձե մարդուն, դուրսեն մտնելը չի բղձեր, սրդիտ մեջ չի մտներ, մարմինիտ մեջ է, արդակնոց կերտաս, ինչպես ասի, գվերջան ամեն ինչ։ Եվ Հիսուս շարունակեց ասելով, ինչ որ գել է մարդուն ներսեն, անիկա գբղձե մարդը, նայցեք երկու անգամ գսե Հիսուս, վասնզի ներսեն մարդոց սրդեն գել են չար խորհուրդները, շնությունները, բորնիգությունները, ըսպանությունները, կողությունները, ակահություններ, չարություններ, նենքություններ, կիչություններ, չար աչկեր, հայոյություններ, անպարտավանություններ և անզգամություններ, այս բոլորը չար բաներ ներսեն գել են և գբղծեն մարդը։ Հոգևորը Հիսուս կբաժնե մարդկային ավանդութենեն։ Հոգևորիդ մասին մտածե, ներսիդ մասին մտածե, քո ներսը ինչ կա, քանի որ այդ տեղին բիդել է չարությունը, նենքությունը, սլախոսությունը, մարդասպանությունը, կողությունը։ Ավասիկ ինչպես դեր Հիսուս Քրիստոս ավետարանը
մեզ գսորվեցնե ներսի մասին մտածել, քո մտքիդ մասին, քո ներսի էության մասին, դրսևորումը չէ, դրսևորումը առաջ ներսը։ Այս բոլոր կեղծավորությունը, այս ինչպես ասա, գրոնական կեղծավորությունը, որ այսօր մեր եկեղեցիներուն մեջ նալ գա, գրոնական երևույթ, գրոնական հավատքի երևույթ, բայց քո մեջը նենքություն, չարություն, չարախոսություն, պամպասան, կողություն գա։ Հիսուս կսե, այդ պիտի բղձե քեզ եւ չորս կողմինները, որ ականջ կուտան քեզ։ Բայց դու ինչ կերեր ես, հեչ իմաստ չունի։ Գազ կնակ, թե ինչպես մարդկային ավանդությունները երբեմն գպագեն ներսի ներքին ճշմարտությունները։ Եկեղեցի մեջ մեկը գմտնե, նայած որ եկեղեցին, կնստի, այսպես կնստի, այդպես կնստի, հավատքի մեջ, այն մարդը ասեմ, վայ ինչ հավատացյալ մարդ է։ Այս թուրսինն է, այս մարդն է, որ գահաճեցնես, այս ավանդությունն է, որ ինչ որ այդ եկեղեցի վարժություն ունի, այդ բանը գնես։ Ոտքի գելես, կնստիս, նայած հայր մեր գաղոթես, շարական երկես, կամ հոգևոր երբ երկես, նայած որ եկեղեցին ես, ինչ որ գնեն, այդպես գնես, ավանդության մեջ այդտեղ նա ժողովուրդը գսի, որ այս մարդը լավ էր, սխալ բան մը չրավ, ամեն ինչ նորմալ ըրավ, ինչ որ պետք էր, այդպես ըրավ։ Բայց իր սիրտի մեջ ինչ կար։ Սիրտի մեջ են ինչ լավ։ Քանի որ սիրտի մեջինն է իրեն բղձողը, այդ թուրսեն երևույթը ոչ քեզ գբղձե, ոչ ալ քեզի, ոչ մեկ բան գնե, բայց ներսե, ներսեն գելեն գսե, մարդոտ սրդեն գելե, չար խորուրդները, շնությունները, կողությունները եւ այլն սրդեն գելեն։ Անորամար արագած քիրք, նայեցեք ինչ կսե 4-րդ գլուխին վերջին համարը 23-ը գսե, ամեն զգուշությունով քու սիրդդ բահե, անզի գյանքի աղբյուրները անգի են։ Ամեն զգուշությունով քու սիրդդ բահե, ինչու՞, գյանքի, այդտեղի գյանքի աղբյուրները ոնտեղ են գսկսի։ Սիրդդ մեջդ համապատասխան է Աստուծո խոսքին, քո ներսդ համապատասխան է Աստուծո օրենքներուն, ոչ թե պարզապես ավանդաբաշտ ես, ավանդությունով կսպաղվես եւ այդպես ցույց կտաս, որ դու շատ լավ հավատացյալ մարդ ես։ Քո սիրտդ բարի, սրդիդ մեջ փոխվիր, դեսնողը սիրտդ Աստված է։ Քո սրդի մտքերը, մտածելակերպը, քո սրդի կարևորը, այնտեղ են գելեն բղձությունը, հոն ուրեմն պետք է Սուրբ Օգին կա եւ այնտեղ մեծ գործեր կատարի, որ ծագիմ գսե, քու սիրդդ ինձի դուր եւ քու աչքերը թողիմ ճամփաներս թիդեն, ասալ արագած 23-26, քու սիրդդ ինձի դուր։ Ահավասիկ, ինչ է ամաշխարությունը, ոչ թե ցույց տալ, որ հավատացյալ ես, այլ քո ներսդ բոլորովին դիրոջ հանցնել, որ այդտեղ Սուրբ Օգին կորձնե եւ այդտեղ քո ներսդ մաքրվի, բղձություններդ վերանան եւ այդտեղ նորոգվի ամեն օր Աստվածային խոսքով եւ օրենքով եւ ոչ թե մարդկային վարտավետություններով, մարդկային ավանդություններով, մարդկային սովորություններով, քեզ չեն փոխեր։ Այս չափ տարերը դեսեր են հավատացյալներ, քրիստոնյաներ, որ չեն փոխվեր, ինչու՞, քանի որ միան մարդկային ավանդության ավանդաբաշտ են, ավանդություններով եւ են կացող են, բայց չեն փոխվիր։ Միայն գփոխե քեզ այն, որ պիտի քա քո սրդիդ մեջ Սուրբ Օգին եւ քո ներսդ քեզ պիտի մաքրե, քո ներսդ քեզ պիտի փոխե, քո ներսդ բղձությունը պիտի մաքրե, իրենը լապարտ տվեք դեր Հիսուս Քրիստոսի, որ ղրգեց իր Սուրբ Օգին, որբեսի դու եւ ես այն մեր ներսով մաքրված ենք։ Հալելույա։ Մատթեոս 12:35, նայեցեք ինչ կսե։ Փարի մարդը իր սրդի բարի կանցեն, բարի բաներ կանե, եւ չար մարդը իր սրդին չար կանցեր, չար բաներ կանե։ Որտեղ են կանե սրդեն։ Ոչ թե ավանդություններով։ Այս կանանները փարիսեցիներու մասին, որ գխոսինք, սուպ քիրքը 5 դագարանը այնքան լավ գիտեին, աղոթքները այնքան լավ գիտեին,
երկերը, շարականները իրենց այնքան լավ գիտեն ամեն ինչ, գարկ ու կանոնով գմտնեին դաջար, իրենց գործը գնեին, գելեին, ամեն ինչ, ոչ մեկ սխալ չգար իրենց մարդկային ավանդություններում մեջ։ Բայց Հիսուս ինչ կսե իրենց, գեղձավորներ, ձեր պաշտամունքը պարաբի է, դուք զատված եք Աստուծո։ Հիմա կհասկնաք Աստուծո նայվածքը և մարդկային ավանդությունները։ Հիմա կհասկնաք, որ մենք ինչպես պետք է հասկնանք դարբերել։ Չեմ գիտեր, եթե կհասկնաք այս խոսքի կարևորությունները, գրնակ Facebook-ով հետևորդները կոնե կրեն, կնեսեն ամեն, այո, կհասկնանք, կհասկնանք փոփոխությունը, կհասկնանք պայքարը, կհասկնանք զատելը, ավանդությունը և կամ Աստծո խոսքը, ներսը կամ ավելի թրսևորումը ավանդության կամ ներսի փոփոխությունը, որ այն վտանգ է, այո, քո ներսը եթե չփոխվի, դու բիղձ մարդ պիտի լաս և դու դժոխք պիտի երտաս, գրնալ դու շատ լավ կհանայես, շատ լավ հովիվ ես, շատ լավ հավատացյալ ես, շատ լավ կաթողիկոս ես, շատ լավ չեմ գիտեր ինչ ես, քո թրսևորումները շատ լավ գնես, բայց քո ներսը եթե բիղձ է, դու ինչ որ ալ ունես, ավանդությունդ քեզ երկինք պիտի չդանի, այլ դեր Հիսուս Քրիստոսի սուրբ արյունը, այդ ամպից արյունը քեզ երկինք պիտի դանի, ուրեմն ավանդաբաշտ ըլլալդ ոչ մի բան չօգներ քեզ, այլ Քրիստոսը աշտը լալը շատ բան գոգնեք ես։ Հալելույա։ Սիրելի քուրի եղբայրներ, կարևոր է մեզի այս 7-րդ գլուխ Մատթեոս 15-ին մեջ նալ այս բանը Հիսուս սկսե, գրնակ կարդալ Մատթեոս 15 և Մարգոս 7-ի մեջ այս նույն խոսքերը, օրդնյալը լադերը, որ մեզ գաստարար է, սիրելի քուրի եղբայրներ, մանավանդ մենք, որ առաջնորդներ ենք, հովիվներ ենք, եկեղեցիներու, գազմագերբություններու, մենք միշտ պետք է մենք մեզ քննենք, որ մեր ըրածը ավանդաբաշտություն է, մեր գազմագերբության համար, գազմագերբության հարաշտիմության համար բաներ գնենք, ոչ թե պարզապես գազմագերբությունը գծարայե դեր Հիսուս Քրիստոսի խոսքին։ Մեր եկեղեցիները պետք է ծարայեն տիրոջը խոսքին, ոչ թե տիրոջը խոսքին պետք է ծարայի եկեղեցին։ Հավատացյալները պետք է խոնարին տիրոջը խոսքին վրա, ոչ թե տիրոջ խոսքը պետք է ոչնչանա հավատացյալներու առաջ, ինչպես այստեղ գսե, դուք գսեք գխապանեք Աստծո խոսքը ձեր պատվիրանքները ունելու համար, ճիշտ հակառակը պետք է լա, մենք պետք է խափանենք մեր վարտապետությունները, մեր գարձածները, մեր սովորությունները պետք է խափանվին, որ տիրոջ դամքը կատարվի։ Հալելույա։ Դեր օրդնի անոնք, որ գլսեն, Աստված բարձ օրդնություն դա բոլորիս։ Շարունակենք համար 24, ավասիք ինչ կբադայի, այս անգամ ուրիշ տեղ, ուրիշ բան, Հիսուս անգերելով Տիրոս և Սիտոնի սահմանները քնած, լիբանանյան հարավային մասն է հիմակվա, դունը մտնելով, կարևոր այստեղ, չէր ուզեր, որ մեկուն հայտնվի, մեկ խոսքով ուզեր հանգիստ ունել, դունը մտավ, թուրը պագեց, Սիտոն և Տիրոս և Սիտոնի գողմերը շատ մարդի գալ չեին եկած իր հետ, կանի որ արդեն Իսրայելի սահմանեն դուրս էր, չեր ուզեր, որ մեկը խանգարեր իրեն, բայց չգրցավ ծածկվիլ, ահագինը, որուն աղջիկը բիղձ ոգի ուներ իր ներսիթին, լսեց անոր կալը, եգավ անոր ոտքը ինգավ, այն գինը հետանոս էր, ասկով պյունիկ, ասորի, ու գաղաչեր անոր որտև իր աղջիկեն հանեմ, մեկ խոսքով լիբանանցի էր այդ գինը, պյունիկեցին լիբանանցին է, ահավասիք, դերևս այստեղ են գտեսնենք լիբանանցիներու համար բնավորությունը, չեր ուզեր խանգարվել Հիսուս, բայց ավասիք այս սկինը, չեմ գիտեր ինչ հրավ, չեմ գիտեր ինչ զոհողություն կատարեց, չեմ գիտեր ինչպես մտավ Հիսուսի մոտ, Հիսուս մինակ չեր, աշակերտերը գային, կրնամ երևակայել այդ բատքերը, որ Հիսուս ասավ աշակերտներուն,
մի քիչ հանգիստ թողեք ինձ, չխանգարեք ինձ, մեգումը ներս մի թողեք։ Քանի որ գրված է, չեր ուզեր մեգուն հայտնվել։ Եվ ավասիկ այս կինը, հատ ուրիշ գիմ մնալ կինենք 12 տարի արյունով լծված, անցյալ անգամ խոսեցան գանոր մասին, արյուն լվագին էր, արյունի հիվանդություն ուներ, արյունահոսության հիվանդություն ուներ, այդ չափ ժողովրդի մեջ քնած եւ թբավ Հիսուսի։ Ռիսկ կրավ։ Այստեղ գինը ռիսկ կարավ, որ իր վրա բորային, իրեն վրնդեին, մանավանդ հեթանոս էր, չեր ճանաչար Հիսուսի, լիպանացի էր, չեմ գիտեր եթե գխոսեր այդ լեզուն, կգարձեմ այն ժամանակ բոլորը գխոսեին ավելի հունարեն, քանի որ այդտեղ չմորնակ հռոմայացի գայստրության իշխանության դագ էինք։ Եվ սավ աղջիկս տեղ ունի։ Հիմա Հիսուս, գիտեմ շատերդ այս հարցերը միշտ թված եք, Հիսուսը սավ թող դուր, որ առաջ դղակը գշտանան, քանզի աղիքի դղոցը հացը առնել եւ շուներուն դալ։ Նայեք արդեն գինը, որ հոն մտած է, ցույց տվավ Հիսուսի, որ այդ գինը հավատքի գին էր, այդ գինը հարադևող գին էր, արգելքները շրջանցող գին էր, արգելքներուն թեմ տնող գին էր, այդ գինը անպայման գուզեր Հիսուսի տեսնել։ Եվ Հիսուս մեմևս իրեն արգելք կտնե, թույլ դուր գսե, քեզի համար չէ, այս տղայոց համար է։ Ոգեբ որ շուն գսենք այստեղ, այդ շունը ոչ թե իբր հայոյանք է, պարզապես թուրսիններուն համար է։ Եվ որ շուն գսեին, ասոնք շուներից են, թուրսիններից են, թուրսիններեն են։ Ուրեմն գսե, որ թույլ դուր, որ նախ ես, քանի որ իսրայելի համար եկած եմ, թույլ դուր, որ նախ ես այստեղ հրյաներուն համար եկած եմ, իրենց գործը կատարեմ։ Բայց նայեցեք այստեղ ուրիշ քախնիկ մգա։ Հիսուս հրյաստան չէր, այլ լիպանան էր։ Մեկ խոսքով, ինք թուրս եկած էր հրյաստանի սահմաններեն, արդեն իր թուրս կալը ցույց կտա, որ ինքը նաև ոչ հրյաներու համար եկած է։ Պարզապես իր դուրս կալը, քանի որ հետո ինչ ասավ, կացեք բոլոր աշխարը կարոզեցեք։ Ուրեմն կամաց կամաց Հիսուս կվարժեցնե նաև իրեն իններուն, որ ինք ոչ թե միայն հրյաներուն համար է եւ հրյաներուն թակավորն է, այլ ինք բոլոր ազգերու, բոլոր աշխարհի, բոլոր դիեզերքի թակավորն է։ Բայց այստեղ առաջին քայլն է, որ դուրս գելն է եւ գնե։ Նույնիսկ այդ հրյաները, իր աշակերտները, այո, ասին, ինքը միա մեր համար է։ Բայց այս ասելով գնոջ պատասխանը պիտի ցույց տա հրյաներուն, որ նաև հավատք կա հրյաներեն դուրս։ Միան հրյաները չէ, որ Հիսուսի հավատացին, այստեղ ցույց կտա հրյաներեն դուրս։ Մի քանի անգամ եղավ այսպես բան, որ հայրուրաբետը, որ ոչ հրյա էր, ինք հավատաց Հիսուսի։ Հիսուսի մահը առաջին հրճագողը, որ գսե իսկապես Աստծո որդի էր, ոչ հրյա էր, հայրուրաբետ էր։ Ուրեմն այստեղ ցույց կտա Հիսուս, որ արդեն ավետարանը կպատրաստվի դուրս գալու հրյաներեն դուրս, բայց դեռ աշակերտները դեղյակ չեն։ Եվ ավասիկ, երբ որ գինը գսի, այո դեր, վասնզի շուներնալ սեղանին դակ դղայոցը պշտանքները գերագրվին, պշտանքներով գերագրվին։ Եվ այստեղ կարևոր գետ կա վարդապետական, փրկությունը գոքա հրյաներեն։ Հիսուս ինքսավ այս խոսքը։ Ամբողջ ինքը դագարանը մեզ ցույց կտա, որ հայտնությունը Աստծո եղավ Աբրահամի միջոցով, հետո եկավ Մովսեսի, իսրայելի ժողովրդի միջոցով, եւ այդ իսրայելի ժողովուրդը չի կարողացավ հասնել իր առաքելության, Հիսուս եկավ, որպեսզի այդ պատկամը, ավետարանը տարածվի բոլորին։ Այո, ոչ հրյաները պիտի օրտնվեին հրյաներու, գրնամսել այստեղ, ինչպես գինը գսե, փշրանքներով։ Այս գնոջ խոսքը մարգարեություն էր։
ոչ թե Հիսուսի համար, այլ մարգարեություն էր աշակերտներուն համար, որոնք իրենք պետք է տեսնեին, թե հավատքը կդարածվի ոչ հրյաներու մեջ։ Անշուշտ շատ ժամանակ տևեց, մինչև կատարելապես հասկանան, կոնե մինչև կորձ առաքելոց 15-րդ գլուխ կամած-կամած սկսան հասկանալու գրիվներ ըլլալեն հետո։ Նույնիսկ աղատացիներուն ընթացքին Պողոս առաքյալ գսել, որ խնդիրներ եղավ, դժվար էր հասկանալը, որ հավատքը հրյաներեն նաև պետք է շրջապատվեր, դուրս գար ոչ հրյաներու։ Այս էր Տիրոջ Աստուծո պատկամը, իր ստեղծվածները միան հրյաները չէին, այլ բոլոր աշխարհի ազգերը։ Եվ հավասիկ այդ խոսքիդ համար գսե Հիսուս քնա, քո աղջիկդ թևը ելավ։ Հիսուս ոչ աղոթեց, ոչ ծեր բարձրացուց, ոչ բան մխոսեցավ, եւ թևը ելավ։ Շատ բարձ է Հիսուսի համար ամբողջ ընթացքը, բայց գինը պետք է տեսներ, գինը այստեղ, նայեցեք, Հիսուս գսե այդ խոսքիդ համար քնա, թևը ելավ։ Գնոջ հավատքի մասին բան չսավ Հիսուս։ Այդ 12 տարվա հիվանդոտ գինը Հիսուսով քո հավատքդ քեզ բժշկեց, այստեղ բան չսավ։ Ինչու՞, քանի որ գինը փաստեց իր հավատքը, իր խոսքով։ Իր հավատքը փաստեց, իր դուն մտնելով, մխրճվելով այդ տան մեջ գալով։ Եվ հավատքը փաստեց այդ խոնարհությունով, ընդունելությունով։ Այսօր հազիվ մեգումը քիչմը, այսպես ձուրգ խոսիս, հավատացյալիմը քիչմը ձուրգ խոսիս, քեզ մեկ կնեղանա եւ այլևս եկեղեցի չկա։ Ինչու՞, քանի որ հովիվը քիչմը ձուր խոսել է։ Հավատքը ուրդեղեն գերեւնա, հավատքը գերեւնա, ահա հավատքը գերեւնա, երբ որ Հիսուս նույնիսկ հակառակ խոսեցավ, այդ գինը խոնարեցավ, այդ գինը մնաց իր դեսիլքին մեջ, ինքիցավ, որ միայն Հիսուսն է Տերը, միայն Հիսուս կրնանել բամը, այո Հիսուս, եւ ինքը նույն ասկի չեն, ասկեն չեն, բայց Հիսուս այնն է, որ եթե եկավ փյունիկ, փյունիկ է, եթե եկավ լիպանան, ուրեմն անպայման եկավ, եւ Հիսուս ուր որ եկավ, այդտեղ հրաշ կրնանալ։ Նայեցեք հավատքը միջև ուր է, չսավ հրյա է, եկավ, հիմա ինձ ճուզեր, ա չի ինք հավատաց, որ եթե Հիսուս եկավ միջև ոս, ասելով այդտեղ փամը միտելա, փամը գա, ինք տերևս չէր գիտեր, բայց մարգարեություն գներ աբակա դարիներու համար, որ մինչև այսօր մենք գիտենք, որ այդ գինը գինին միջոցով բոլոր աշխարհը տարածվեցավ ավետարանը։ Այդ գինը օրինակներեն մեկն էր աշխարհը տարածելու։ Գնոջ հավատը մինչև ուր է այստեղ։ Հալելույա։ Գինը իր դունը երթալով կդավ, որտեւ ելած էր, աղջիկը անգողինին վրա հանքից բարգած էր։ Հալելույա։ Չար ոգին էր ներսիցին գսե, բայց կխանքար էր։ Հավասիկ Հիսուս մարզապես ասավ, գնա, ամեն ինչ նորմալ է։ Եվ աղջիկը նույն վարգանին բժշկվեցավ։ Օրդյալը լադերը իր այս խոսքերուն մեջ։ Սիրելի քուրեխաներ, շարունակենք, շարունակենք վերջացնելու համար 7-րդ գլուխը։ Նորեն Դյուրոսի եւ Սիտոնի սահմաններն ելելով գնաց Գալիլեա, ուրեմն վերադարձավ Իսրայելի սահմանները։ Գալիլեայի ծովեզերքը Տիգապոլիսի սահմաններուն մեջ են, մեկը Պերին անոր արչև խուլ եւ դժվարախոս, եւ գաղաչային, որ անոր վրա ցերկ տնե։ Ժողովուրդեն մեկտի առնելով Զանիգա, իր մատները անորագաշներու մեջ դրավ եւ թքավ, եւ անոր լեզվին թբավ, ապա երկինք նայելով սավ հարաչեց եւ ասավ Էփրատա, ասել է բացվե։ Եվ իսկույն անոր ագաշները բացվեցին եւ անոր լեզուներուն գաբը քակվեցավ եւ շիրակ կխոսեր։ Հիսուս անոնց պատվիրեց, որ մարդու չսեն, թեև ինք կպատվիրեր անոնց, բայց անոնք կալ ավելի կդարածեին ու չափե դուրս կզարմանային ու գսեին, ամեն բաներ աղեկ ըրավ ասիգա, խուլելուն լսել գուդա եւ համրելուն խոսիլ։ Ամեն բան, ամեն բաները աղեկ կնե։ Օ հալելույա, Հիսուս ամեն բան աղեկ կնե։ Այս խուլը եւ համրը իրեն բերին, քեղեցիկ էր այստեղ, Հիսուս բոլորեն իրեն դուրս հանեց։ Այսեք դեպը հանեց բարձրապես խոսքով։ Այստեղ գտկնե, անոր լեզվին գտպնա, ագանշներուն գտկե, ուրիշ անգամ նորեն գտկե, գավ գշնե, աչքին գտնե,
ուրիշ անգամ ծեր կտնե, ուրիշ անգամ միան գսե ելիր ոտքի եւ քայլե, մեկ խոսքով Հիսուս ծև չունի բժշկելու։ Եվ խնդրեմ մենք ալ չփորձենք ծևեր գտնել, ինչպես քիչ առաջ ասի մեր ավանդություններում մեջ, ասելով անպայման պետք է այսպես աղոթենք, պետք է այսպես սկսենք, այսպես վերջանանք, պետք է ոտքի ելնենք, պետք է նստենք, պետք է այսպես ընենք կամ այնպես ընենք, եթե այսպես չնենք, Աստված մեզ հետ չի խոսի, կամ Աստծո հաջերի չենք, ժողովուրդ համտարդեցեք, Հիսուս այստեղ մեզ ցույց կտա, որ ավանդաբար չլանք, ինք ուզած ձևով գնե, եւ մենք ալ պետք է բաց ըլանք ավելի մեր սրտով դիրոճը, որ այդ ռոբեին տեսնենք Տերը ինչ ասել գուզե մեզ, մեր աղոթները ինչպես ընենք, բարգած ընենք, նստած ընենք, ձունգի քանք, ոտքի ելենք, չեմ գիտե, գնայինք, բայց եթե դու ստիպես, գլաս ավանդաբաշտ։ Այսօր մասին կսեի քիչ առաջ։ Եվ այդ բոլորին դուրս հանելով, որպես այդ մարդը չխանգարվի խուլո համար, ժողովրդեն հերացուց իր կործը կատարեց, բացվեցավ, բացվեցավ։ Հիմա հարց ցեզի, եթե չթքեր, եթե ցերքը ականջներուն չթպներ եւ բացվե էր, մի՛ բացվեր կամ չէ։ Մի՛ բացվեր։ Ինչու այս բանը արա։ Շատ կգնանք շատ բաներ բացադրել, այստեղ խորտապատներ կան, իր մատը ականջին տնելով ասել է ականջը կարեւոր է, իր թուկը թքել լեզվին վրա ասելով իմ ցանկս քո մեջ, մի խոսքով շատ հոգեվոր իմաստ կա այստեղ։ Հիսուս ինչ որ գնե բարապիճներ։ Ամեն ըրած իմաստ ունի, ամեն ըրած խորտապատկեր է։ Ամեն ըրած հետևեն ուղություն ունի։ Եվ այստեղ նայեցեք, անհնազանդություն մենք կտեսնենք։ Հիսուս սկսե իմ մասին մի խոսիկ։ Եվ իրենք բոլորը այնպես կխոսին եւ գդարածային իր մասին։ Նայեք, դարևոր չէ, որ իրենք ուրախութեն են, վկայեցին։ Հիսուս ասավ իրենց՝ «Մի պատմեք իմ մասին»։ Բայց իրենք պատմեցին։ Երբեմն քուրի աղբայրները ուրախութեն են, նույնիսկ սխալներ գնենք։ Մեկը ուրախանա, սխալ կործ գնա, մեկը գդախրի, սխալ կործ գսե, սխալ խորս խոսքը խոսի։ Բայց այստեղ չէ, «Մի պատմեք իմ մասին»։ Քանի որ Հիսուս չեր ուզեր, որ մարդիկ իրեն ընդունեին իբր միակ բժիշկ, այսօր մասին անցյալ չորեքշաբթի խոսեցա։ Չեն ուզեր Հիսուս, որ իր մասին միայն տեսնեին իրեն իբր բժիշկ, այլ նաև իբր դեր, բրգիչ, առաջնորդ, խոնար, ծառայող, ամեն ինչ։ Քուր եղբայրներ, այո, Հիսուս, ամեն ինչ, ամեն բաները լավ գնե, միան հանցնվիր իրեն, թող իր ցերքը քո ականջներուդ տնե, որ շատ բան չլսես, միան երկնայինը լսես, թող իր թուկը քո բեռնիդ տնե, որ միան երկնայինը հրճագես, որպեսզի կարողանաս մեծ բաները տեսնել Աստծո։ Ուշադիր եղեք ինչ կլսեք, ուշադիր եղեք ինչ կխոսիք։ Այո, խուլու համարը այսօր մենք եղեք աշխարհին խուլու համարը լանք, բայց հոգևոր կյանքին փանանք մեր ականջները, փանանք մեր բեռանները։ Այո, աշխարհին խուլ ու խամար, համարներով չլսենք աջ ցախը, ինչ կսե, ինչու ասավ, ինչու խոհեցավ, ինչու ըրավ, ինչու եկավ, ինչու քնած, մեկ կողմ դրեք այդ բոլորը, խուլ ու համարը լանք, բայց Հիսուսի առաջ գալով փանանք մեր աչքերը, փանանք մեր ականջները, փանանք մեր բերանները եւ փառավորենք Տերը, քանզի ինք արժան է ստանալու փառքը եւ բադևը։ Ամեն ինչ, ամեն բաները Հիսուս շատ աղեկ, շատ գեղեցիկ եւ շատ լավ գնի իրենը լապարկը Հավիդյանս Հավիդանից։ Ուրեմն հանցնվին գայ Հիսուսին։